4-րդ իշխանություն թերթի ֆոտոլրագրող Անի Գևորգյանը պատրաստվում է դիմել եվրոպական դատարան, իր նկատմամբ ավելի քան 1 տարի առաջ տեղի ունեցած բռնության գործով։ Լրագրողն այսօր ազատության հետ զրույցում ասաց, որ հայաստանյան բոլոր դատարանները, այդ թվում Վճռաբեկը, մերժել են հատուկ քննչական ծառայությունում հարուցված քրեական գործը կարճելու որոշման դեմ իր բողոքը։ Միանշանակ պատրաստվում ենք բողոքարկել այս պահին մնացած միակ Այցանում դա մարդու իրավունքների եվրոպական դատարանն է։ Համոզված եմ, որ այնտեղ չեն կարող անտեսվել այն բոլոր փաստերը, որոնք անտեսվեցին Հայաստանի Հանրապետության իրավապահ և դատական այցաններում։ Անցած տարվա փետրվարին ոստիկանները բերման էին ենթարկել Հայազգային կոնգրեսի հանրահավաքի իրազեկման թրուցիկներ տարածող ակտիվիստներին ակցիան լուսաբանող Անի Գևորգյանին ու վերջինիս պնդմամբ բռնություն կիրառել իր նկատմամբ։ Քննիչին հաջողվել է ինչ-որ հրաշքով պարզել, որ ոստիկանները իմ նկատմամբ բռնություն էին գործադրել իմիսկ անվտանգությունը ապահովելու համար։ Ակնհայտորեն և բացահայտորեն իրենց գործողություններով այդ մարմինները ուղղակի հայտարարեցին ըստ էության, որ Հայաստանի Հանրապետությունում լրագրողի աշխատանքի խոչընդոտումը որևէ պատասխանատվություն չի ենթադրում, ավելին լրագրողի աշխատանքը խոչընդոտող անձին, հա, ոստիկանները, չինովնիկները գտնվում են իշխանությունների առանձնահատուկ հովանավորության տակ։ Այսօր հատուկ քննչական ծառայությունից ազատությանը փոխանցեցին, որ կարճվել է նաև 10 ամիս առաջ Ամեկ Պլյուս հեռուստաընկերության լրագրող Մարինե Խաչատրյանի մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու կապակցությամբ հարուցված քրեական գործը։ Անցած սեպտեմբերին ազգային ժողովի անվտանգության ծառայության պետ Կարեն Հայրապետյանը պոկել էր հակահարված խմբի անդամների բարև ռոպ գրության պաստառը, հետո հարվածել լրագրող Մարինե Խաչատրյանին տեսանկարահանող սարքը գցելով գետնին։ Գործի վարույթը կարճելու հիմքերի մասին մանրամասներ փոխանցեց ՀԿՑ մամուլի խոսնակ Միքայել Ահարոնյանը։ Կարեն Հայրապետյանի առաջքում բացակայում են լրագրող Մարինե Խաչատրյանին, ինչպես ծեցի ենթարկելու, այնպես էլ վերջինիս գույքը դիտավորությամբ կամ անզգուշությամբ վնասելու համար քրեական պատասխանատվություն նախատեսող Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 164-րդ, 118-րդ հոդվածով, 155-րդ և 186-րդ հոդվածների առաջին մասերով և 309-րդ հոդվածով նախատեսված հանցակազմերը։ Գլխավոր դատախազությունը, որը մի քանի անգամ վերացրել էր նշված գործով վարույթը կարճելու մասին ՀԿՑ-ի որոշումները, հիմա արդեն ընդունում է, որ գործը ենթակա է կարճման։ Գլխավոր դատախազությունից ազատությանը տված պարզաբանման համաձայն, համակարգչատեխնիկական փորձաքննությամբ պարզվել է, որ Կարեն Հայրապետյանը չի իմացել Մարինե Խաչատրյանի լրագրող լինելու մասին, որպիսի պայմաններում նրա առարկում բացակայում է լրագրողի մասնագիտական օրինական գործունեությունը խոչընդոտելու հոդվացի հանցակազմը։ Լրագրող քաղաքացիական ակտիվիստ Գայանե Արուստամյանն էլ պնդում է, լրագրող ների նկատմամբ հետապնդումներն ու բռնություններն իրականացվում են ոչ միայն մասնագիտական պարտքը կատարելիս։ Հիմա կարծես թե մի այլ մեթոդ է սկսել կիրառվել, երբ լրագրողներին հետապնդում են այլ պատճառաբանություններով, այլ մոտիվներով, այսինքն նրանց հետապնդում են արդեն ոչ թե որպես լրագրողի, այլ առհասարակ մի այլ պատրվակով, որովհետև ինձ հետ կատարվածը ես գնահատում եմ հենց նման հետապնդման ձև, որովհետև ես որպես լրագրող չեմ այդ պահին գտնվել այն վայրում, որտեղ ինձ վրա հարձակում է տեղի ունեցել։ Գայանե Արուստամյանն ասում է, որ իր նկատմամբ բռնություն գործադրած ոստիկանները տարբեր ակցիաների ժամանակ նկատելու գոնե դեմքով ճանաչում են իրեն։ Լրագրողները Հայաստանում այսօր պաշտպանված չեն, իր հերթին պնդում է լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավար իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը։ Անցած տարի լրագրողների դեմ ոտնձգությունների 9 դեպքերից որևէ մեկը մինչև օրս չի բացահայտվել, մեղավորները չեն պատժվել, ասում է իրավապաշտպանը։ Սա ընդհանուր այս մոտեցումը ծեծել լրագրողներին, բռնի վերաբերում լրագրողների, ակտիվիստների, սա ոստիկանության որդեգրած քաղաքականությունն է, որ եթե մի անցանկալի բան նկատեցին, ուրեմն անպայման բռնի գործողությունների պետք է իրենք դիմեն։ Իրավապահ մարմինները, ըստ Ժաննա Ալեքսանյանի, որևէ քայլ չեն անում ցույց տալու, որ իրականում պաշտպանում են խոսքի ազատությունը։